մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, ՏԻՐ ՄԵԴԻԱ եթերում հիմք հաղորդաշարն է։ Այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ քաղաքագետ դոկտոր Հայկ Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարտիրոսյան, խնդրում եմ առաջին հարցում արձանագրենք ներկայումս մեր տարածաշրջանում, հատկապես Հայաստանում ստեղծված աշխարհաքաղաքական իրավիճակը եւ այն ինչպես է անդրադառնալու Հայաստանի հետագա քաղաքական զարգացումների վրա։ Հայաստանում իրավիճակը փլուզումային է, երկիրը փլուզման գործընթացի մեջ է, ոչ թե կանգնած է եզրին, ինչպես ընդունված է ասել, այլ իրականում փլուզվում է, փլուզվում է նաև պետությունը, և ամեն բան մնում է դեռևս ջրի երեսին, թեև արդեն սուզման պրոցեսը սկսվել է, շնորհիվ իներցիայի 1 և արտաքին միջամտության 2, արտաքին միջամտությունը նկատի ունեմ արևմտյան միջամտությունը, որով Հայաստանի ֆիզիկական սահմանները ներկայիս հարաբերականորեն քիչ թե շատ պաշտպանվում են արևմուտքից դիվանագիտական եւ քաղաքական ճնշման արդյունքում, որը գործադրվում է Ադրբեջանի նկատմամբ։ Այնուամենայնիվ, դա հնարավոր չի հանել ամբողջությամբ, քանի որ եթե ներսում կա դավաճանական ռեժիմ, իսկ այսպես կոչված ճակերտների մեջ իբրև թե դաշնակից պետությունը գործում է հոգու թշնամու, ապա դա անչափ դժվար է, անգամ ահռելի ռեսուրսներով դրսից կասեցնել։ Պարոն Մարտիրոսյան, այս համատեքստում կապ տեսնում եք վերջերս ԱՄՆ-ի դեսպանի Սյունիքում անցկացրած իր հանգիստը եւ նաեւ դրանից անմիջապես մեկ օր հետո Ստանիսլավ Զասի այցելությունը Հայաստան։ Երկուսի միջև կապ չեմ տեսնում, բայց բնականաբար երկուսին կապող մի հանգամանք կա, դա Սյունիքն է այդ իրադարձությունների։ ԱՄՆ դեսպանը ակնհայտորեն արտահայտում է ամերիկյան քաղաքականությունը, դրանք ժեստեր են, որոնք արտաքինից փոքրիկ են թվում, բայց հսկայական նշանակություն ունեն, իր հանգիստը անցկացնելով այնտեղ այցելություններով եւ այլն։ Դեսպանը հստակորեն արտահայտում է Միացյալ Նահանգների դիրքորոշումը եւ վերաբերմունքը, որ Սյունիքը պետք է անխաթար մնա եւ շարունակի մնալ հայկական։ Դա ամերիկյան կառավարության մոտեցումն է, որը այսպիսի դիվանագիտական դրսևորումներ է ստանում։ Զասի այցելությունը մյուս կողմից մեկ այլ խաղ է, արդեն խաղ է, ի տարբերություն ԱՄՆ դեսպանի այցելության։ Դա կեղծ ազդակ է Հայաստանին, որ իբրև թե ՀԱՊԿ-ը այն դավաճանությունից հետո, որը գործեց, եւ ՀԱՊԿ-ը իրականում չկա էլ, այնուամենայնիվ, իբրև թե ՀԱՊԿ-ը հետաքրքրված է Սյունիքի պաշտպանությամբ, որովհետև դժգոհություններն արդեն ուղակի պրանքից թափվում են եւ անհնար է զսպել եւ խափել այլ մեթոդներով։ Մեկ եւ երկրորդ հերթին ռուսները հայ պաշտոնական Երևանին, Հայաստանի ռեժիմին հասկացրել են, որ պետք է Ադրբեջանին ինչ-որ ազդակներ հղել հանուն իրենց շահերի, որովհետև Ադրբեջանի հետ իրենց պայմանավորվածությունում, որը կայանում էր նրանում, որ Արցախը ռուսները հանձնեն Ադրբեջանին եւ դրա դիմաց Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ, մտնի ՀԱՊԿ եւ այլն եւ այլն, ռուսները գտնում են եւ իրականում այդպես է, որ Ադրբեջանը եւ Թուրքիան իրենց խափեցին, օգտվեցին, ստացան Ռուսաստանից այնինչ պայմանավորվել էին, բայց դրա դիմաց չվճարեցին։ Ինչից է գելնում, որ ռուսները մտածում են, որ թուրքեր եւ ադրբեջանցիներ իրենց խափել են։ Շատ պարզ հանգամանքից, որ չեն մտել դեռևս ՀԱՊԿ, չեն մտել ԵԱՏՄ, եւ նաեւ այն բաց, շատ բաց, ակնհայտ հրապարակային ելույթները, որ տարբեր ռուս քաղաքական գործիչներ եւ այսպես կոչված վերլուծաբաններ ունենում են այս օրերին, եւ Ադրբեջանին մեղադրում են իրենց պայմանավորվածության, իրենց կողմը չփահելու մեջ եւ պայմանավորվածություն չկատարելու մեջ։ Այստեղ ուղղակի կասկած չկա, որևէ կասկածի տեղ չեն էլ թողնում, սա ոչ թե անգամ կռահում է կամ վերլուծություն է, սա ակնհայտ փաստ է։ Եվ հիմա ռուսները փորձում են հայերին համոզելով կամ ասելով, որ մի քիչ ատամ ցույց տվեք եւ այլն եւ այլն, ադրբեջանցիներից ստանալ Արցախի վաճառքի գինը։ Ընդամենը սա է տեղի ունենում եւ պետք չի խափվել այդ թիկունքը խրված դաշույնի, պատկերավոր ասած, նվերով իրենց մանկլավիկին, որը այստեղ պաշտպանության նախարարի պաշտոնն է զբաղեցնում եւ պարզվում է լավ խոսում է ռուսերեն,
զենքի մատակարարման մասին սուտ հայտարարություններով, որովհետև մշտապես Հայաստան մատակարարվել է զենքի խոտան և ջարդոն, ըստ էության ուտիլիզացիայի ենթարկվող զենք, բայց հիմա իրենք հասկացել են, որ իրենց գործողությունները այնպիսի հակակրեմլականություն և հակապաշտոնական մոսկվայություն են ստեղծել Հայաստանում, ես խուսափում եմ հակառուսականություն հաճախ ասելուց, որպեսզի հանկարծ դա չընկալվի որպես ռուս ազգիդեմ, որևէ բան չկա Հայաստանում, չի կարող լինել և չպետք է լինի, հակառուսականություն ասելով դա հակառուսաստանյան քաղաքականություն նկատի ունենք, բայց ինչևէ հասկանում են, որ Հայաստանում այդ տրամադրությունները իրենց իսկ գործողությունը, իրենց իսկ դավաճանության և անբարո քաղաքականության արդյունքում այնպիսի մակարդակի են հասել, որ իրենք հիմա պետք է արձագանքեն և փորձեն այդ հրդեհը մի քիչ գոնե շիջել կամ իջեցնել, և այդպիսի քայլեր են անում, զասին են ուղարկում, իրենք են ինչ-որ հայտարարություններ անում, այստեղ հանկարծ իրենց մանկլավիկը դառնում է խիստ խրոխտ խոսող նախարար, և այլն, սրանք դատարկություններ են, սրանք մեր չհասկացող հատվածներին կարծում եք, որ հասարակությունը ցանը մոլորեցնելու ջանքեր են։ Չեմ կարծում, դա ակնհայտ է, դա անգամ կարծիք եվելություն չէ, դա ակնհայտ է, դա չեն հասկանում միայն նրանք, ովքեր ընդհանրապես քաղաքականությունից ոչինչ չեն հասկանում։ Պարոն Մարտիրոսյան, երեք ազգային ժողովրդավարական բևեռը Ֆրանսիայի դեսպանության առաջ ակցիա իրականացրեց և նաև նամակ փոխանցեց, արդյոք բևեռը ակնկալում է պատասխան նամակ դեսպանատնից և նաև եթե կարող եք ճշտել, կա արդյոք կանոնակարգ, որով դեսպանատները պետք է պատասխանեն նամակներին, թե ոչ։ Որևէ կանոնակարգ չկա, կարող են պատասխանել, կարող են չպատասխանել, կարող են պատասխանել և կապ պահպանել ոչ շատ բացահայտ ալիքներով, այսինքն հրապարակային մամուլի համար, կարող են պահպանել և պատասխանել բացահայտ ալիքներով հրապարակային և մամուլի համար կամ մամուլով կամ անգամ առանց մամուլի, տարբեր ձևաչափեր կան, որևէ էական նշանակություն չունի, թե որ ձևաչափը կընտրվի, զուտ այսպես տեխնիկական խնդիր է դա գոնե տվյալ պարագայում։ Ամեն դեպքում բևեռը նույնպես խորհրդանշական քայլ կատարեց, դա ակցիա էր շնորհակալություն հայտնելու Ֆրանսիային աջակցության համար, քաջալերելու շարունակել աջակցությունը Հայաստանին, արձանագրելու այն փաստը և հանգամանքը, որ Հայաստանում բոլորը չէ, որ ապերախտ են և ուրացող են, և բնական դաշնակիցներից ամենակարևորներից մեկին Ֆրանսիային գնահատում են Ֆրանսիայի արածը, ցանկանում են խորացնել դաշնակցությունը, ոչ թե խորացնել, այլ բնական դաշնակցությունից վերածել գործնական դաշնակցության, և միաժամանակ հիշեցում էր Ֆրանսիային, որ Ֆրանսիան ինքը մասնակցել է ազգերի լիգայի հայտնի որոշմանը, որով Հայաստանի սահմանները սահմանվել են օրինականորեն, միջազգայնորեն և ճանաչվել են, և դրանում իր շատ ակտիվ մասնակցությունն է ունեցել բարեկամական դաշնակից Ֆրանսիան, և դա ևս մի քայլ էր հիշեցնելու, շնորհակալություն հայտնելու, աջակցություն հայտնելու և աջակցության շարունակականություն ապահովելու, այսպես քաջալերելու ուղղությամբ, մնացածը տեխնիկական խնդիրներ են։ Պարոն Մարտիրոսյան, վերջերս դուք բավականին ժամանակ անցկացրել եք Ֆրանսիայի Հանրապետությունում, նաև Եվրոպայում, շփվել եք Սփյուռքի հայ ներկայացուցիչների հետ, ինչ նորություններ լուրեր կամ, և նաև այս համատեքստում մի ճշտող հարց, արդյոք կարծում եք, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի այցը Հայաստան դեռ օրակարգում է, և ինչ սպասելիքներ մենք պետք է ունենանք։ Ես գիտեմ, որ Ֆրանսիայի նախագահը հստակ և հաստատ ուզում է գալ Հայաստան, օրակարգում է թե ոչ, դա կարող են իմանալ խիստ ամենափակ քանակով և թվով մարդիկ, ես այդ մարդկանց թվում չեմ, ի պաշտոն է։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային, ինձ համար նորությունը այն էր, որ ֆրանսիական շատ ազդեցիկ քաղաքական գործիչները, ի տարբերություն մի շարք այլ տարբեր երկրների քաղաքական գործիչների, դիվանագետների և այլն, բավական հստակ պատկերացում ունեն, ինչ է կատարվում տարածաշրջանում, ինչպիսի դիրքորոշում ունի Ռուսաստանը, ինչպիսի դիրքորոշում ունի Հայաստանի ռեժիմը, և ինչ պետք է անել, որպեսզի Հայաստանին փրկել, և ես տեսա շատ հստակ, աներկբա, ուղղակի անկասկած հայամետ դիրքորոշում, այդ թվում նաև ֆրանսիական շահերը գիտակցելով, որ անհրաժեշտ է ամեն գնով Հայաստանին անգամ պաշտոնական Երևանի կամքին հակառակ փրկել և պաշտպանել
թուրք-ադրբեջանական սպառնալիքից, որը գոյութենական սպառնալիքի այլևս լինել չլինելու հարց է, եւ դա ինձ համար բավական այսպես հուսադրող էր, նաեւ ցավեցնող էր, որովհետեւ հասկանում ես, որ դրսում Հայաստանը ուզում են փրկել դրսից, իսկ ներսում իշխանությունը եւ ընդդիմություն կոչվող ուժերի մի հատվածը ուղղակի փորձում է կործանել Հայաստանը, հանուն ռուսների կամ ուղղակի հանուն թուրքերի։ Եվ բայց ամեն դեպքում դա հուսադրող հանգամանք է, եւ անակնկալը, մի տեսակ անակնկալը այն էր, որ մի քանի գործիչներ գիտեին այնպիսի մանրամասներ, որ շատ անսպասելի էր, որ կարող են Հայաստանի իրավիճակի վերաբերյալ այդպիսի խորությամբ իմանալ, դա ապացույց է այն բանի, որ հստակ աշխատանք է տանում ֆրանսիական պետությունը, եւ շատ ասած ձերքերը ցալած չի նստում։ Չէ, ամենևին ձերքերը ցալած նստած այն Երևանում եւ հանձնում են Հայաստանը։ Ֆրանսիայում ոչ։ Պարոն Մարտիրոսյան, անդրադառնանք տարածաշրջանում ռազմական բաղադրիչի զարգացմանը, հատկապես Հայաստանի հետ կապված։ Ադրբեջանը հայտարարել է, որ պատրաստվում է 2 միլիարդի զենք գնել Իսրայելից։ 3 Բաքվում Թուրքիայի, Պակիստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի միջև տեղի ունեցել համաձայնություն համատեղ զորավարժությունների անցկացման համար, եւ նաեւ 2023 թվականին Թուրքիան պատրաստվում է տոնել հանրապետության 100-ամյակը, եւ նախագահ Էրդողանը այդ կապակցությամբ հայտարարել է, որ Թուրքիան նոր դիրք է զբաղեցնելու համաշխարհային քաղաքականության մեջ եւ հատկապես տարածաշրջանում։ Այս ֆոնին ինչպես դիտարկենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի խաղաղության պայմանագրի ստորագրման մտադրությունը եւ նաեւ դելիմիտացիա եւ դեմարկացիա անելու մտադրությունները։ Տեսեք, ես չեմ ուզում բարդ ինչ-որ խուճուճ վերլուծություններ անել, ակնհայտ է, որ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որը բավական դրական հնչողություն ունի, բառը, անունը, վերնագիրը, խաղաղության պայմանագիրը, լավ բան է, չէ՞, խաղաղություն, չկա մեկը, որ խաղաղություն չունենա, մենք բոլորս չուզենա, մենք բոլորս ուզում ենք խաղաղություն։ Բայց այդ փաստաթղթի տակ, ինչպես նոյեմբերի 9-ի հայտարարության, բայց շատ ավելի վատ տարբերակով, լինելու է Հայաստանի կործանումը, արձանագրված եւ երաշխավորվելու է Հայաստանի կործանումը։ Կա շատ հստակ հանգամանք, էլի կրկնեմ, առանց ձևեր թափելու, Հայաստանում կա դավաճանական ռեժիմ, դավաճանների ռեժիմ, որը աշխատում է հոգուտ Անկարայի, Բաքվի եւ Մոսկվայի։ Եվ այդ ռեժիմը ամեն ինչ անում է, որպեսզի Բաքվի եւ Անկարայի ցանկությունները իրականանան անվերապահորեն, որոնց միջնորդն է հանդիսանում Մոսկվան, եւ նաեւ մասնակի շահառուն կամ շահառուն։ Ինչ վերաբերում է թուրքերին, թուրքերը ոչ մի թիսողական են, միշտ են այդպեսին եղել, եւ հիմա թուրքերը ամեն գնով փորձում են եւ իրենց հաջողվում է աստիճանաբար վերականգնել Օսմանյան կայսրության առնվազն մի մասը։ Եվ իրենց հիմնական ուղությունը Կովկասն է, այս ուղությունն է, ծավալվում են դեպի արևելք։ Արևմուտք ծավալվել է այս մեթոդներով, ինչպես այս տարածաշրջանում է գրեթե անհնար է հիմա, հետևաբար իրենք ծավալվում են դեպի արևելք։ Դա երևում է թուրքական արտաքին քաղաքականության մեջ, նաև իրենց դիրքորոշմամբ, որով փորձում են առաջնություն ստանձնել արաբական եւ մահմեդական աշխարհում, եւ դրա արդյունքում լուրջ կոնֆլիկտ ունեն մահմեդական աշխարհի առաջնորդ պետության Սաուդյան Արաբիայի հետ, լուրջ կոնֆլիկտ ունեն ամենաառաջադեմ արաբական պետություններից մեկի Արաբական Միացյալ Էմիրությունների հետ, ունեն կոնֆլիկտ Բահրեյնի հետ, ոչ շատ մեծ, բայց այնուամենայնիվ սաուդական դաշնակցությունը հաշվի առնելով, եւ թուրքերը ամեն ինչ անում են ըստ էության Օսմանյան կայսրությունը վերականգնելու բոլորովին նոր բովանդակությամբ։ Ընդ որում, եթե Օսմանյան կայսրության ժամանակաշրջանում եւ դրանից հետո 3 գաղափարախոսություններ իշխում Թուրքիայում, առաջինը պանիսլամիզմներ, հետո անցան Օսմանիզմի, Օսմանիզմից հետո անցան պանթուրքիզմի կամ թուրքական ազգայնականության, ապա հիմա առաջինի եւ երրորդի խառնուրդն է։ Այսինքն պանիսլամիզմը խառնված է պանթուրքիզմի հետ եւ պանթուրանիզմի հետ, որ այդ նոր տիպի գաղափարախոսությունը դարձնում է աննկարագրելի վտանգավոր, ագրեսիվ եւ անչափ կարող նվաճումներ իրականացնելու։ Դրան հակառակ Հայաստանը, պաշտոնական Երևանը հստակ որդեգրել է պարտվողական հանձնվողական գիծ
եւ Հայաստանի հանցագործ բովանդակությամբ գործող ռեժիմը հանձնում է Հայաստանը այդ գաղափարախոսությանը եւ ընդհանրապես թուրք-ադրբեջանական տանդեմին։ Այստեղ շատ բաներ չկա մտածելու, վերլուծելու եւ այլն եւ այլն։ Իսկ այս համատեքստում տեսնում եք լայնամասշտաբ պատերազմի հնարավորություն Հայաստանի նկատմամբ։ Լայնամասշտաբ պատերազմ ես դա չի անվանի, որովհետեւ եթե դու ունես պետություն, որը բավական մարտունակ բանակ ուներ 2020 թվականի օրինակ օգոստոսի դրությամբ եւ այդ բանակը կազմակերպվեց օրերի ընթացքում, հաշված օրերի ընթացքում, պատերազմի առաջին օրերին, որտեղ հստակ քաղաքականություն էր վարվում բանակը ներսից կազմակերպելու եւ պատերազմը տանուլ տալու, պայմանավորված պատերազմում, ապա եւ չեղավ լայնամասշտաբ պատերազմ, դա լայնամասշտաբ կոտորած էր։ 44-օրյա պատերազմը պայմանական անվանում է, դա պատերազմ չէր, դա կոտորած էր։ Դա հայկական զորքերի նախճիր էր, հայ ժողովրդի հայաթափում էր իր պատմական տարածքներից, որը բական հաջողությամբ իրականացրեցին ներսից ունենալով ուժեղ աջակցություն Հայաստանի իշխանությունների կողմից։ Այս պարագայում լայնամասշտաբ պատերազմ հատկապես հիմա այդպիսի բանակ չունենալու ժամանակ, բանակ չկա արդեն, ընդ որում երկու բանակային կորպուսներ կրճատվում են բարեփոխումներ գերեզիկ անվանման տակ, որը նշանակում է շուրջ 20,000 զին ծառայող այլևս չի լինելու բանակում, այսինքն Հայաստանի բանակը դառնալու է ոստիկանության պես մի ամուլ անգործունակ, անմարտունակ մի միավոր, որը նույն ֆիդայական սկզբունքներով է գործելու։ Դրան է գնում այս իշխանությունը, բաց այդ հայտարարել է, դա անում է, ցավոքսրտի մեր հասարակության մեծ մասը դա չի հասկանում։ Ինչ լայնամասշտաբ պատերազմ։ Ես տեսնում եմ կոտորացի հնարավորություն, ես տեսնում եմ Հայաստանի ոչնչացման հնարավորություն, որը կանգնեցնելու եւ կանխելու միայն մի տարբերակ կա՝ կատարել կտրուկ շրջադարձ այն քաղաքականությունից եւ այն գծից, որը 100 տարի վարվել է, դա Ռուսաստանի ստրուկ լինելու ստրկական մոտեցումն է, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ լեզու գտնելու դավաճանական մոլուցքն է եւ ավանական մոլուցքն է, որտեղ չես կարող երբեւե լեզու գտնել այդ երկրների հետ, որոնց ազգային պետական գաղափարախոսության հիմնասյունը քո ոչնչացումն է, որովհետև դու կանգնացես իրենց ճանապարհին դեպի առավել մեծ եւ հզոր երկիր դառնալը իրենց։ Դրանից հրաժարումն է եւ ցավոքսրտի դրա այդ բուժման եւ լուծման եւ փրկության դեղատոմս առաջարկում է ընդհանրապես մեկ ուժ, ինչու ցավոքսրտի, որովհետեւ ընդհանրապես մեկ ուժ է։ Եվ դա ազգային ժողովրդական բևեռն է։ Եսը չեմ ասում որպես բևեռի խորհրդի անդամ, եսը չեմ ասում որպես քաղաքական գործիչ, եսը չեմ ասում որպես մեկը, որը այդ ուժի մաս է հանդիսանում, ես ասում եմ ամենայն օբյեկտիվությամբ եւ ամենայն անկեղծությամբ։ Ցավոքսրտի միայն մենք ենք, ովքեր առաջարկում են լուծման դեղատոմս։ Եվ եթե դեղատոմսը հասարակությունը եւ ժողովուրդը չվերցնի, եւ եթե չխմեն այդ դեղը, որը միակ տարբեր լուծումն է այն քաղաքականությունից, որը 100 տարի մեզ անընդհատ կործանել է, եւ մենք տեսանք դրա արդյունքները։ Այսինքն եթե մի բան անընդհատ կես տանում է դեպի կործանում եւ կործանում է, պիտի փորձես այլ բան։ Հիմա այլ բանը մենք ենք առաջարկում։ Եվ եթե չլինի, Հայաստան չի լինի, ես հուսով եմ, որ կլինի։ Պարոն Մարտիրոսյան, ենթադրենք վատթարագույն սցենարներից մեկը կիրականանա եւ սեպտեմբերին Նիկոլ Փաշինյանը կստորագրի խաղաղության պայմանագիրը եւ ժողովուրդը ցասում չի արտահայտի, չի մոբիլիզացվի ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ, մանդատ չի տա բևեռին։ Արդյոք բևեռը պատրաստ է իրադարձությունների զարգացման այդպիսի սցենարին։ Բևեռը քննարկում է տարբեր սցենարներ, բայց ինչպես կարելի է պատրաստ լինել սեփական մահվանը, սեփական ասելով նկատի ունեմ պետության, ժողովրդի եւ մեր հայրենիքի։ Պետք է պատրաստ լինել այն պաշտպանելուն եւ ապրեցնելուն, դրան մենք պատրաստ ենք, մահվանը պատրաստ չենք։ Գործողությունների առումով, տեսեք, վերջին շրջանում ես ինքս հաճախ եմ լսում մեղադրանքների տեսքով հատկապես ահռելի այսպես պատասխանատվության դնում մեր ուժի ուսերին, որը որևէ մեկը չի ցանկանում ստանձնել, եւ բոլորը չգիտես ինչու պահանջում են մեզանից, պահանջում են մի բան, որի համար մի առանձին խմբավորում եւ նրա անդամները շատ ծանր պատիժներ են կրել եւ ժողովրդի այսպես լուր հանգիստ աչքի եւ հայացքի ներքո եւ կրելու են դեռ։ Ես ուզում եմ ասել, որ բևեռը պայքարում է բացառապես քաղաքական ճանապարհով, շարունակելու է պայքարը բացառապես քաղաքական ճանապարհով, սաստկացնելու է քաղաքական պայքարը, բայց չի կարելի ուժին մանդատ չտալ,
չի կարելի ուժին չբերել իշխանության և պահանջել այդ ուժին փոխել իշխանությունը միայնակ առանց ժողովրդի զանգվածների, մեր ուժը ի վիճակի է փոխել այս իշխանությանը, բայց դա հնարավոր է միայն ժողովրդական լայն զանգվածների մասնակցությամբ եւ աջակցությամբ, ըստ որում հասարակության շատ լայն շերտերի։ Մենք կարող ենք անել այնքան, որքան մենք կարող ենք։ Մենք հիմա արդեն անում ենք ավելին, քան մենք կարող ենք, եւ շարունակելու ենք նույն գիծը, այն գիծը, որը այս պահին վարվում է։ Բայց ժողովուրդը պետք է հասկանա, որ ինքն է խնդիրը լուծողը, ինքը կարող է շրջել պատմության այս մահաբերանիվը, ինքը կարող է փրկել հայրենիքը, դրա համար մարդիկ, ովքեր կարող են դա անել, կան, բայց ինքը պետք է գա, օգնի այդ մարդկանց, մանդատ տա այդ մարդկանց և հանձնարարի դա կատարել։ Չի կարելի ասել, մենք չենք անում ոչինչ, մենք նստած ենք բազմոցների վրա, ինտերնետով հետևում ենք երկրի կործանմանը, իսկ դուք գնացեք ինչ ուզում եք արեք, կամ արեք սա, կամ արեք նա, այդպես չի կարելի անել։ Հետևաբար, այո, մենք պատրաստ ենք բոլոր սցենարներին եւ բոլոր զարգացումներին, մենք չենք ուզում մտածել, որ այս երկիրը կործանվել է, որտեղ գոնե մենք գիտենք, որ հստակ դեղատոմս կա փրկելու եւ ոտքի կանգնեցնելու եւ ընդհակառակը ուժեղանալու, դրա հստակ ծրագիրը, պատկերը, ճանապարհային քարտեզը մենք ունենք, ուղակի ունենք, եւ շատ ցավալի է, որ շատերը դա չեն տեսնում, չեն ընկալում, բայց կա, այն կա, մենք պատրաստ ենք ամեն ինչի, բայց պայքարը լինելու է քաղաքական, եւ ժողովուրդը պետք է հասկանա, որ ինքն է բոլոր խնդիրները լուծող եւ միայն ինքը ունի այդ ուժը։ Պարոն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյանի համախոհ շրջանակներից ոմանք մշտապես մեդիա տիրույթում տարածում են հետևյալ տեսակետը, որ Նիկոլ Փաշինյանը արևմտամետ է։ Ինչ է կարծում, դա ուղղված է ներքին լսարանին, թե նաև արտաքին ուժերին, միջազգային գործընկերներին։ Դա ուղղված է երկու լսարաններին էլ, դա բացարձակ սուտ է, դա կեղծիք է, դա խաղ է։ Միգուցե Փաշինյանը կերազի պաշտոնանկությունից հետո, եթե իրեն ռուսները թույլ տան ընդհանրապես ինքը շարունակի, ինչ ասեմ, շարունակի կենսագործունեությունը, ապա ես կարծում եմ, որ ինքը թերևս կերազեր, արևմուտքում ապրեր, բայց ինքը ամենայն հավանականությամբ կփախչի Ռուսաստան, կամ չգիտեմ մեկ այլ վայր, որը հաստատ արևմուտք չի լինի կամ դժվար թե լինի, թե ճմբացառում։ Ամեն դեպքում ակնհայտ է մի բան, Փաշինյանը հասկանում է, որ խաղության պայմանագիրը ստորագրելու պարագայում և դրանից հետո կամ դեմարկացիա, դելիմիտացիա, այսինքն սահմանազատում անելուց հետո կամ այդ պայմանագիրը ստորագրելուց հետո կամ Ադրբեջանի այսպես կոչված կեղծ իրականում տարածքային ամբողջականությունը ճանաչելուց հետո ինքը չի կարող մնալ իշխանության, և կարծում եմ, որ ինքը հասկանում է, որ իրեն Ռուսաստանը փորձելու է վերացնել, և ոչ միայն Ռուսաստանը, այլև Ադրբեջանը և Թուրքիան շատ շահագրգռված են լինելու պատմության մեջ, այդպես է ամեն դեպքում, ես դրանից եմ գալիս այս եզրակայության, այդպիսի մարդկանց վերացնելու, որպեսզի հետքերը վերանան իրենց գործարքի, և կարծում եմ, որ ինքը փորձում է հիմա արևմուտքի հետ խաղեր տալ և մեսիջներ է հղում առանձին, հատկապես իր մանկլավիկների և իր բանդայի միջոցով, որոնք փորձում են ամեն կերպ նրան ներկայացնել պրոարևմտյան, միաժամանակ դրանով ստանալով նաև պասիվ աջակցություն, որպեսզի հանկարծ բաց այդ պրոռուս քոչանը չգա իշխանության, և այն ինչ որ ներսում ժողովրդին վախեցրեցին քոչանով և իրենք որոշակի ձայներ ստացան, նույն բանը փորձում են անել արևմուտքի հետ, և մասամբ դա աշխատում է, որտեվ ակնհայտորեն արևմուտքը չի ուզենա, որ քոչանը գա Հայաստանում իշխանության, որը բացարձակ պրոռուս է, ուրիշ հարց, որ սա բացարձակ անընդունելի կերպար է ընդհանրապես, բայց հիմա սա գոնե ռուսական դրոշներ անընդհատ ամենքայլի տնկելու մասին չի խոսում, անում է իհարկե այդ նույն բանը, բայց փորձում է նաև սեփական մորթին փրկելու համար արևմուտքի հետ որոշակի խաղեր տալ, իսկ դա քոչանը չի անելու։ Բայց այդ ունենք մի կողմ, ես կարծում եմ, որ փորձում է նաև օգտագործել արևմուտքին իր գոյութենականությունը այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո ռուսներից ապահովելու համար, ապահովագրելու համար, կամ որպեսզի ուղղակի կարողանա ինչ-որ ձևով հետաձգել ստորագրման պրոցեսը։ Ես կարծում եմ, որ ինքը այդքանը թերևս սկսել է հասկանալ և ընկալել։ Թեև գիտեք ինչ կա, վստահ չեմ, որովհետև այդպիսի ուղեղ ունեցող մարդու կամ չունեցող
մարդու գլխում կատարվողը դու չես կարող երբևէ որևէ կերպ կանխատեսել։ Դու կարող ես կանխատեսումներ անել ելնելով նրա բնավորության գծերից, թե ինչպիսի վարք կարող է դրսևորել, բայց վարքը մի բան է, գործողությունների տրամաբանական հաջորդականությունը մի բան, երկրորդը չեն կարող կանխատեսել։ Տեսենք ինչ կլինի։ Ամեն դեպքում Փաշինյանը Հայաստանի պատմության մեջ շատ առավել պրոռուս է եւ շատ առավել մեծ վնասներ է տվել Հայաստանին, քան անգամ Մուղդուսին եւ Կասյանը, Սարգիս Կասյանը եւ մնացած բոլշևիկները։ Ինքը շատ-շատ ավելի մեծ վնասներ է տվել եւ շատ-շատ ավելի պրոռուս է եւ շատ ավելի բոլշևիկ է, քան նրանք։ Այնպես որ այդ պրիմիտիվ բաները եւ նախկին ռեժիմին էլ է ցավոք սրտի հիմա ձեռնտու, որ իրեն ներկայացնեն որպես պրոարևմտյան, որտեւ իրենք Ռուսաստանին են ծառայում, հակադրություն են առաջացնում։ Այո, հակադրություն են առաջացնում եւ նաեւ ռուսներին ցույց են տալիս, որ իրենք պաշտպանում են ռուսների շահերը դեմ արեմուտքի։ Մի խոսքով ստոր կեղտոտ, կեղտոտ, շատ կեղտոտ խաղեր են, բայց հասկացողները հասկանում են, տեսնում են, որ Փաշինյանից ավելի ռուսաստրուկ քաղաքականություն որևէ մեկը Հայաստանում երբևէ չի վարել։ Պարոն Մարտիրոսյան, հավատո՞ւմ եք արդյոք հայ ժողովրդի հավաքական կամքի ուժին կամ ասենք իմաստությանը, որ կհաղթահարի ներկայիս մարտահրավերները, եթե այո, ի՞նչն է դրդում դեզ այդպես մտածելու։ Եթե չհավատամ, ապա իմ գոյությունը հոգեբանորեն պաշտպանելը ինքս ինձ համար կդառնա անհնար։ Միգուցե թերահավատությունը մեծացել է, բայց այնուամենայնիվ հավատքը մնում է եւ այդ հավատքի շնորհիվ է, որ ընդհանրապես հնարավոր է անգամ կամ գոնե հոգեբանորեն անգամ գոյություն պահպանել։ Հակառակ պարագայում, եթե դու չես հավատում քո ժողովրդին, չես հավատում քո միսիային, ապա ամեն ինչ փլվում է քեզ համար եւ դու ուղղակի չես կարող գոյություն ունենալ գոնե հոգեկան առումով։ Ժողովրդին այո, հավատում եմ, կարծում եմ, որ հիմա թմրադեղի տակ է, ցավոք սրտի, կոմայի մեջ է, բայց չեմ հավատում հասարակության հավաքական իմաստնությանը։ Ես բազմաթիվ անգամներ նշել եմ, ինձ համար հասարակություն, ժողովրդ եւ ազգ հասկացությունները իրարից տարբեր են, թեև նրանք ներառում են մեկը մյուսին։ Հասարակությունը ամենաստորին աստիճանին է կանգնած այդ դասակարգման, առաջին աստիճանն է, եւ այսօր մենք ունենք դեգրադացված հասարակություն, փլուզված հոգեբանությամբ, խապված, խապվող, վախեցած, սարսափի մեջ ապրող եւ սարսափից ավելի մեծ սխալներ գործող հասարակություն ունենք, որը մանիպուլացվում է դավաճանների կողմից եւ որը հանձնվում է, ինքնահանձնվում է ճշնամուն մորթվելու եւ անում է կամայականորեն, ինքնակամորեն։ Ժորթի առումով, ժորթի մեջ առողջ շերտեր ես շատ եմ տեսնում, մենք տեսնում ենք Բևերի ուժի մեծացման տեսքով դա, տեսնում ենք, որ կոմայից դուրս եկող առանձին զանգվածներ եւ խմբեր գալիս եւ միանում են Բևերին կամ սթափվում են ընդհանրապես, եթե անգամ չեն էլ միանում, որտեղ անպայման չի, որ մեզ միանան, բայց մեր ասացների ճշմարտացիությունը չընկալելը դա արդեն պրոբլեմ է, եւ տեսնում ենք, որ շատերը սկսում են ընկալել, եթե անգամ չեն միանում, եւ դա շատ լավ է, որ սկսում են ընկալել։ Ես հավատում եմ ազգի ուժին, ազգի հավաքական իմաստնությանը, մեր ազգի, որը հազարամյակներ շարունակ դիմակայել է եւ հասել է մեր օրեր։ Ես չեմ ուզում հավատալ, որ այդ ամեն ինչը կարող է մի սիլիկոնի պատճառով հոց ցնդել եւ մի ամբողջ ազգ, ժողովուրդ եւ ներառյալ հասարակություն գնան կորչեն 21-րդ դար հասնելով անհիշելի ժամանակներից։ Այնպես որ այո, հավատում եմ, խնդիրները շատ լավ պատկերացնում եմ, հուսով եմ, որ ընդհանուր ժողովրդը կոմայից կզարթնի, որովհետև եթե չզարթնի, հայ ժողովրդ գոյություն չի ունենա, հայ ազգը կվերանա շատ արագ, եւ Հայաստան չի լինի, կլինի Թուրքիա, եւ շատերը դա չեն հավատում, որ կարող է այդպիսի մի բան լինել։ Ես հիմար հարց եմ լսել, բա 21-րդ դարում այդպիսի բան հնարավոր է, դա հնարավոր է լինելու նաեւ 25-րդ դարում եւ 37-րդ դարում նույնպես։ Որևէ բան մարդկության պատմության մեջ չի փոխվում այդ առումով, պետությունները վերանում են, ստեղծում են նորերը, ուժեղ, մարտունակ եւ անզիջում ազգերը եւ պետությունները կլանում են հանձնվողական խաղաղություն միայն աղերսող եւ սեփական շահերը չհասկացող վախկոտ հասարակություններին կամ ժողովրդներին։ Ես հուսով եմ, որ մենք այդպեսին չենք, հուսով եմ, որ մենք կշարունակենք գոյություն ունենալ եւ վերջապես դուրս կգանք այն փակ
շրջանից եւ օղակից, որը մեզ ռուսական ստրկության մատնելով դարձրել է ռուսների համար առևտրի մանրադրամ իրենց դաշնակից թուրքերի հետ արդեն 100 տարի շարունակ անընդմեջ։ Եվ կարծում եմ հենց այդ օղակից մենք դուրս եկանք եւ հասկացանք, որ ինքնիշխանությունը եւ արժանապատիվ եւ մեր շահերի հետ համընկնող դաշնակիցների ձեռք բերել օրինակ ինչպես Ֆրանսիայի հետ, դա միակ լուծումն է Հայաստանի համար եւ հուսով ժողովրդը դա կհասկանա։ Պարոն Մարտիրոսյան, հայ ժողովրդին ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում ձեր նշած կոմայից դուրս բերելու արթնացնելու համար որ երևույթն եք ավելի շատ կարևորում, այդ հենց ժողովրդին այդ հատվածին տալ ազատություն, ասել ճշմարտությունը, թե սերմանել արդարություն, որ ավելի շուտ կգործի։ Ես մեկը մյուսի չի տարանջատի, երկուսը միասին, դա մեկ փաթեթ է, եւ չես կարող մեկ անել, մյուսը չանել։ Պարոն Մարտիրոսյան, կարծում եմ 44 օրյա պատերազմից հետո եղել եք Եռաբլուրում, ինչ է կարծում այնտեղ ամփոփված հայորդիների համար, դա ճակատագիր էր, թե ձեր կարծիքը։ Ես չեմ ուզում ճակատագրապաշտ լինել, առավել եւս այդպեսին Երևալ, ոչ, դա ճակատագիր չէ, ճակատագիր էր այն առումով, որ պատահեց այն ինչ պատահեց, բայց իրենց ճակատին գրված չէր, որ իրենք պիտի դավաճանության զոհ դառնային, որ իրենք պիտի հերոսաբար կռվեին, իրենք պիտի մեր ժողովրդի լավագույն հատկանիշները ցույց տնեին եւ դրա համար վճարեին ամենաթանկ գինը իրենց համար։ Ես չեմ կարծում, որ դա ճակատագրի որոշումն էր, դա մարդկային գործոնի հանցավոր դավաճանական ստորագույն մարդկության պատմության մեջ ամենանվաստ, ամենաեղկելի, ամենամերժելի, ամենազազրելի երևույթի դրսևորում էր, որին զոհ գնացին այն հերոսները, որոնք մեր ժողովրդի երիտասարդ սերնդի սերուցքն էին, եւ ոչ միայն երիտասարդ սերնդի, միջին սերնդի նույնպես։ Մենք ցավոք սրտի անընդհատ կորցնում ենք մեր սերուցքին, եւ ես այստեղ տեսնում եմ նաեւ կազմակերպված միտում հենց կամավորներին կանչելը, թեև ուներ նաև ռազմական նշանակություն բանակը ներսից կոտրելու առումով, երբ երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը կամավորների էր հրավիրում փոխանակ բանակային կորպուսները մցներ մարտի մեջ, որոնցից մի քանիսը ընդհանրապես չմասնակցեցին պատերազմին եւ բանակային ուժեր ուղակի կանգնած էին Հայաստանի խորթային Հայաստանի ֆիզիկական տարածքում, ես տեսնում եմ նաև, որտեվ այն կամավորները, որոնք գնացին, արձագանքեցին, դրանք բացառիկ հայրենասիրություն ունեցողներն էին հիմնականում, եւ տեսնում եմ նաև նրանց գլխատելու, նրանցից ազգը գլխատելու, նրանցից ազգը ժողովրդի եւ հասարակությունը զրկելու միտում նաև, եւ կարծում եմ, որ դա այն հանցագործություններից մեկն էր բարոյական եւ նաեւ ոչ միայն թերևս բարոյական, որը գործվել է իրենց հանդեպ եւ մեր բոլորի հանդեպ, ոչ միայն իրենց հանդեպ։ Ցավոք սրտի, Եռաբլուրը դեռ շատ է մեծանալու, դեռ ցավոք սրտի կարծում եմ բազմապատկվելու է նրա արդյունքում, որ դավաճանական ռեժիմը շարունակում է իշխել Հայաստանում, եւ նրա արդյունքում ինչ այս դավաճանական ռեժիմը արել է՝ հանձնելով Քարվաճառը, հանձնելով Քաշաթաղը, հանձնելով Ակնան, հանձնելով Արցախի մնացած մասերը, Հայաստանի մնացած մասերը։ Ցավոք սրտի մենք դիստափվենք, դատարկ պոզիտիվիզմից ազատվենք, ինքնախապեությունից քաղցրահունջ ազատվենք եւ հասկանանք, որ Եռաբլուրը ողբերգականորեն ի ողբերգություն մեզ եւ շատ ցավոք սրտի մեծանալու է։ Մենք դա հասկանանք։ Եվ եթե չենք ուզում մեծանա, մենք պիտի Հայաստանում ունենանք ազգային իշխանություն, մենք պիտի խաղաղություն ցանկանալով պատրաստվենք պաշտպանողական պատերազմի, որովհետեւ մեր դեմ սանձազերծվելու է պատերան, եւ մենք պիտի փոխենք այն գիծը, որը մեզ 100 տարի շարունակ տարել է կործանման։ Եթե մի բան դու անընդհատ անում ես եւ ստանում ես աղետ, դա նշանակում է դու այդ բանը անում ես շատ սխալ, եւ դու պիտի անես դրա հակառակը բանը։ Մա ժամանակն է ազատվելու դրանից, ոչ թե դրա մեջ առավել խրվելու։ Իսկ մենք դեռևս արդեն 1 տարի կլինի շուտով դավաճանական պատերազմից հետո շարունակում ենք առավել խրվել նրա մեջ, ինչը մեզ տարել է կործանման, եւ դա մեզ կարող է տեսականորեն տանել վերջնական ոչնչացման։ Պարոն Մարտիրոսյան, նախավերջին հարցը, ինչու Սորբոն եւ ինչու Մարկոս Ավրելիոս։ Սորբոն, որովհետեւ լավագույն կրթական համակարգ ունեցող երկրներից մեկն է Ֆրանսիան,
որի լավագույն համալսարանների ցանցը Սորբոնն է, Սորբոնը մեկ համալսարան չէ, ինչպես պատկերացնում են Հայաստանում, դա համալսարանների խումբ է, ընդ որում ես երկու տարբեր Սորբոնի մաս հանդիսացող համալսարաններ եմ ավարտել Ֆրանսիայում, որովհետև եվրոպական կրթությունը ես շարունակում եմ համարել աշխարհի լավագույն կրթական որակներից եւ համակարգերից մեկը, հատկապես ֆրանսիականը, որտեղ սովորեցնում են նաեւ մտածել, որտեղ լրջագույն մտածողներ կան, իսկ ինձ համար կրթական համակարգում ամենակարևորը ոչ թե տեղեկություններ փոխանցելն է, ինչպես դա մեզ հետ անում են Երևանի պետական համալսարանում դասախոսների մեծ մասը, ոչ բոլորը, դե ասեմ, որ օրինակ մեր մեծ հայրենասերներից եւ ազգային գաղափարախոսության մեծ ջատագովներից Լենդրուշ Խուշուդյանը թքած ուներ ուղակի, թե ինչ տեղեկություններ դուք հիշես, ինքը ասում էր այն ժամանակ ինտերնետ չկար, ասում էր ակադեմիկոս Լենդրուշ Խուշուդյանը, ասում էր կարող եք բացել գիրքը եւ կարդալ կամ գնալ արխիվ եւ իմանալ թիվը եւ դեպքերը, բայց մտածել չեք կարող ընդհանրապես գիրք կարդալով, եւ ինքը սովորեցնում էր գիրք մտածել, իսկ կային բազում դասախոսներ, որոնք լեկցիաներ էին կարդում եւ մտածել չէին սովորեցնում ֆրանսիական համակարգում, մեզ Հայաստանում խուշիձանական մեթոդներ գործում, Հայաստանում ծանոթ, այսինքն սովորեցնում էին մտածել եւ ընդհանրություններ անել, գալ եզրահանգումների, դա ամենակարևոր հատկանիշներից մեկն է ինձ համար ֆրանսիական հումանիտար կրթության։ Ինչու Մարկուս Աուրելիուս նկատի ունեք իմ Facebook-ի գլխավոր նկարը կարծում եմ, որովհետեւ Մարկուս Աուրելիուսը նախ այն եզակի կայսրներ հռոմեական պատմության մեջ, որը բացառիկ իմաստնություն ուներ, որը իշխանության լինելով իշխանատենչ չէր եւ բարոյական բարձր սկզբունքներ էր դավանում եւ նաեւ կյանքին նայում էր սթափ եւ իր meditations, այսինքն մտորումներ կամ մտախոհումներ աշխատությունից, որը բարեբախտաբար մեզ է հասել, հստակ երևում է, որ լինելով փիլիսոփա կայսր եւ ամենահզոր կայսրերից մեկը հռոմեական պատմության մեջ, կյանքի դժվարությունները, խափեությունները, նենգությունները տանում էր կորովով եւ ըստ էության ստոիցիզմի ամենակարևոր դեմքերից մեկն է։ Եվ ես միշտ համակրել եմ ստոիկներին, ինքս փորձում եմ առավելագույնս որքան հնարավոր է մտնել ստոիցիզմի հուն, եւ առանց ստոիցիզմի շատ դժվար է ստացվում է այս իրավիճակում, թե հոգեբանորեն, թե հոգեպես, դա եմ ասում, թե հոգեբանորեն, թե հոգեպես, թե մարդկայնորեն դիմանալ այս ծայրահեղ ծանրաբեռնվածությանը, հատկապես մտավոր եւ հոգեվոր, եւ ստոիցիզմը միակ բանն է, որ գոնե ինձ ուժ է տալիս եւ թույլ է տալիս չկոտրվել։ Եվ ընդհանրապես ես խորհուրդ կտամ մեր հայրենակիցներին առավել խորությամբ ուսումնասիրեն անտիկ աշխարհի այդ փայլուն փիլիսոփայությունը, գաղափարական եւ գաղափարախոսական ուղղությունը, եւ դրա համար ինձ համար ուղենիշ է Մարկուս Աուրելիուսի քաղաքական եւ փիլիսոփայական մոտեցումը։ Պարոն Մարտիրոսյան, հիմք հաղորդաշարի ավանդական հարցը, ինչպիսին եք տեսնում ապագա ազգային պետության հիմքը, որոնք պետք է լինեն։ Ազգային պետության հիմքը դա ազգային շահերի անմիջական գիտակցումը եւ անմիջական կիրառումն է։ Ինձ համար այսպես այս պահին տրված հարցին կարող եմ այդպես պատասխանել թերևս, եւ ազգային պետությունը չի նշանակում շովինիստական պետություն, դա չի նշանակում այլ ազգերի չընդունում, ընդհակառակը դա նշանակում է այլ ազգերի հետ թե դաշնակցություն, եւ թե երկրի ներսում այլ ազգերի հետ միասին մեր ընդհանուր հայրենիքի, այդ թվում եզդիների, ասորիների, հույների, բազում հրյաների, բազում այլ ազգերի, ռուսների եւ այլն, որոնք ապրում են Հայաստանում, թողնել են նրանք, ում չեմ նշում, քրդերի եւ այլն, բոլորով միասին այս հայրենիքի շահերի պաշտպանությունը եւ հայ ժողովրդի արժեքային համակարգի վերականգնումը, ազգային ինքնագիտակցության վերականգնումը, դասական պատկերացումները ազգային ինքնագիտակցության, դասական սկզբունքների վերարժևորումը եւ վերաներկայացումը, եւ պետական, ազգային, արտաքին եւ ներքին քաղաքականության վարումը։
առանց դրա մենք գոյություն ունենալ չենք կարող։ Ուզում եմ ասել մի բան, որ աշխարհում չկա որևէ մեկ այլ պետություն եւ որևէ մեկ այլ ժողովուրդ, որը այսպես կանգնած լինի ոչնչացման առջև եւ ունենա այսպիսի անզիջում եւ հազար տարվա մեջ քաղաքականապես որևէ փոփոխության չենթարկված ճշնամի անմիջական հարևաններ։ Չկա աշխարհում որևէ այլ այսպիսի պետություն, որը կանգնած է որպես պետություն վերացման առջև։ Դա միակը Հայաստանն է, ցավոք սրտի Հայաստանը այդ վիճակում է, եւ երկրորդ պետությունը, որը նման է մեզ, բայց շատ տարբեր է մեզանից, որովհետեւ շատ ավելի իմաստուն է վարվել եւ կարողացել է սեփական անվտանգությունը կատարելապես անվտանգության պաշտպանական համակարգը, դա Իսրայելն է, եւ Իսրայելում ի տարբերություն մեզ հասկանում են, որ իրենց պայքարը հարատև է, բայց այդ պայքարում անվտանգ լինելու միակ միջոցը իրենց առավել եւ առավել ուժեղ լինելն է, հզորագույն եւ արդար դաշնակից ունենալու միջոցով, ինչպես նաեւ սեփական երկիրը ոչ թե թալանելու, այլ սեփական երկիրը ծաղկեցնելու եւ ազգային պետական քաղաքականություն վարելու առումով։ Եւ մենք իրավունք չունենք եւ այլ տարբերակ չունենք, քան ազգային պետական քաղաքականությունը ամրապնդել, ոչ թե ամրապնդել, այլ ստեղծել, որտեղ երբևէ չի եղել Հայաստանում վերջին 100 տարիների ընթացքում առաջին հանրապետության կորցանումից հետո։ Եվ մենք չենք կարող դիմակայել այսպիսի ճշնամիներին, որտեղ իրենց նպատակը մեզ ոչնչացնելն է։ Իրենք չեն ուզում այս կամ այն տարածքը, տարածաշրջանը, իրենք ուզում են ամբողջությամբ եւ ամենը, որտեղ մենք կանգնած ենք իրենց ճանապարհին, իրենց ազգային երազանքի ճանապարհին պետական։ Եվ չկա այլ ճանապարհ։ Եթե մենք դա չենք հասկանում, մենք արժանանում ենք հզոր բաբելացիների, ասորեստանցիների եւ նաեւ մեր հարևան մեզանից շատ ազդված պատմության ընթացքում աղվանների ճակատագրին, որոնք ունեին պետություն, որոնք ունեին ամեն ինչ, բայց կործանվեցին, որովհետեւ ոչ իմաստուն ազգային պետական քաղաքականություն էին վարում եւ իրենց կերան քոչվորները իրենց սմբակների տակ տրորեցին եւ հիմա տեսնում եք մերն էլ վերագրում են այդ կործանված մշակույթին, որտեղ այդպես զերընտու է իրենց։ Այնպես որ այլ տարբերակ չկա։ Դա ազգային պետությունն է, դա ազգային ինքնագիտակցության բարձրացումն է, դա ազգային շահերի ձևակերպումն է եւ հետապնդումն է։ Այլ ընտրանք մենք չունենք։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան զրույցի համար։ Հաջողություն ենք ձեզ մաղթում ձեր բոլոր ձեռնարկումներում։ Հարգելի դիտողներ, եթերում հիմք հաղորդաշարներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, քաղաքագետ դոկտոր Հայկ Մարտիրոսյանն էր։ Բաժանորդագրվեք ՏԻՐ ՄԵԴԻԱ-ի ալիքին։